Մարգու ջան, ինչի՞ չէիր ասում, որ Միլոնը Երջանիկն աշխել։ Մերոնք ներվեր քայքայելու։ Էմոմ, Երջոն ասաց, որ ինչքան քիչ մարդ իմանա, այնքան լավ։ Ինչի՞ մենք օտարենք, աղջիկ ջան։ Դենս մի ասա, քնիկ ջան։ Իմ պեսան շատ ճիշտ է վարվել։ Խոսքը գնում է մեծ փողերի մասին, ու ավերոց զգուշությունը չի խանգարի։ Ես Երջանիկը ուշանում եմ, այդ Վարսավիրանում ցե հերոյ է։ Չէ, մոտիկա։ Սպասի մի հատ էլ զանգեմ։ Եկավ։ Բարև ձեզ։ Այ բարև Փեսա ջան, բարով եկար, ցավը տանեմ։ Ոնց ես է։ Լավ է, մերսի։ Բարև Երջո ջան, հեսա ունեմ աշխարը չունի։ Աշխարը չունի է։ Ես ասում էի, չէ, որ մի օրին Փեսեն բոլորին զարմացնելու է։ Նստի Փեսա ջան, նստի։ Խոսալու բան կա այդդ։ Շուլուխ ենք անում էլի։ Այ, այ կոքիս մեկնեմի մի քիսրից անենք դեսից դեկից։ Հեսա որս էց տվել եմ է, հլ ես տրա ախուր ժակին նայի։ Այսի դու բոյս մի նայի է, ես իշկան գերդ եմ ռին եմ էք կան էլ գերդ մի տակմ եմ։ Հելիկ հա գլուխս հարտուկ ես, վերկաց նստի, ստորագրի գնամ, հավեսը չունեմ։ Մեկ ինչա։ Ստորագրի, որ համաձայն ես աշխատավարձիցդ այն խփած մեքենաների վերանորոգման ծախսը հանենք։ Բայց ես մի չեմ կարա դամ այդ փողը։ Ես հիվանդ մարդ եմ, ինձ մուժման համա փող ապեք։ Դե դրա համար էլ ընդամենը 30,000 դրամ ենք անում։ Ա կարող ա քոմա 30,000 դրամը փող չի, բայց ինձ մար եկա փողը է։ Վարոն ինձ ասեց, որ դուք պայմանավորվել եք այդ հարցի շուրջը։ Ա պայմանավորվել է, պայմանավորվել եք։ Բայց ես մտածեց այդ փողը կամաս կամաս պեմ տան։ Ասենք, ամիսը մի 500 դրամ։ Ոյ տղա, ամիսը 500 դրամ հանելով, ես ինչքան սպասեմ միջև այդ փողը դուրս գա, հա։ Ես ակասը։ Մի 5 տարի։ Չէ մի, 10 տարի, դու խելքով ես մտածում, թե չէ, այդ տղա, մենք չենք կարա այդքան սպասենք։ Այդ են չի չես կարա, գործի տանը մնի ինչա, են ամբողջ օրը տելևոնը առայր, դա զավզակություն ես անեմ էլի։ Դո զավզակությունը դու ես անում, այ լկտի։ Այդ ինչ ասեցի, որ լկտի ես ասը։ Հիմա ստորագրելու ես, թե չէ։ Չէ։ Դե որ չես ստորագրի, կգնաս Վարոյի հետ հարցերը կլուծես։ Ես ժամանակ չունեմ քո վրա ծախսելու։ Ա ուր ես գրեմ, ասելի չենք անեմ էլի։ Դու հիմա կգնաս ու Վարոյի կաբինետում կզրուցես, հաստագլուխ։ Անդա շաշունդ քաշի է, եկավ քունուսը խարաբարեց։ Մի խոսքով սենց ա Փեսա ջան, այդ մինի գործարանի տիրոջ հետ խոսացել եմ,
Այդ մարդը համաձայնա $400,000 իր բիզնեսը վաճառի։ Ասում ես, որ այդ գործարանի մեջ սարքավորումները Արտասամանյան են, հա? Հա, բա ոնց, աչքովս եմ տեսել, անցած տարի ա բերել, աշխատում էր, ուղղակի որոշել ա գնա Ռուսաստան աղբոր մոտ, դրա համար վաճառում ա։ Պապիս, կդ լիմոնադները ձախելով մենք ամսական ինչքան փող կունենանք։ Էս պայմանությամբ, աղջիկ ջան, $10,000 շահույթ ա բերում այդ գործարանը ամսական, բայց մենք ավելի լավ կաշխատենք, շուկան կընդարձակենք ու ամեն ինչ կարգին կլինի։ Երեխեք ջան, մտածելու բան չկա ստեղ, շատ հարմար տարբերակ եմ առաջարկում, այդ փողը ծախսելու եք գնա, իսկ սենց ձեր սեփական բիզնեսը կունենաք, կայուն եկամուտ կունենաք։ Ու գումարած ահագին էլ փող կունենաք։ Եթե փողը ինչներն ա պետք, այ կնենք։ Ես գտնում եմ, որ ինչքան փող ունեն, պետք ա դնեն գործի մեջ, այլը անիմաստ է, ճիշտ չի երջուջ ջան։ Պրինցիպի համաձայն եմ, ես էլ չեմ ուզի, որ այդ փողերը անիմաստ տեղը քնեն, բայց դես պահին մենք չենք կարող խոշոր գնումներ կատարենք, այդ մարդկանց պետք ա ասել, որ գոնե մի երկու ամիս համբերեն, մինչև այդ բեկը ու իր նմանները հյանտան մեզանից։ Ճիշտ ա ասում պապա Երջոն, այս պահին մենք չենք կարող խոշոր գումարներ ծախսենք, թե չէ միանգամից աչքի կընկնենք ու մեզ կմատնենք։ Բալես, հերդ այդ մասին էլ ա մտածել։ Դա իհարկե մտածել եմ, աղջիկ ջան, դուք անհանգստանալու ոչ մի առիթ չունեք։ Այդ ոնց չունենք որ։ Շատ պարզ, Երջո ջան, այդ ինչ որ պտի առնենք, այդ մինի գործարանն ա ու մնացած բաները, ձևակերպելու ենք իմ անունով, ու ձեր անունը ոչ մի տեղ չի երևալու։ Այսինքն ոնց չի երևալու, դու ուզում ես ասես, որ այդ գործարանի սեփականատերը դու ես ելնելու, հա։ Մենակ թղթերով, Երջո ջան, մենակ թղթերով, իսկ իրական սեփականատերը դուք եք լինելու։ Լավ եմ մտածել, չէ։ Չէ, շատ վատ ես մտածել։ Ինչի՞ մեզ չես վստահում, Փեսա ջան, թե վախենում ես այդ տեղ չեղածը ձեռիցդ կառնենք։ Հա, վախենում եմ։ Երջո, ոչ ասիր դու էլ։ Դու իզուր ես տենց բաներ ասում, դու մեր երեխեքն եք, ու մենք ձեր հանդեպ երբեք տենց բան թույլ չենք տա։ Լուրջ սերով, գիտես քիչ էր մնում հավատայի, թե նես գիտեք մոռացել եմ, թե ինչ օիներ էիք դնում գլխիս, երբ որ փող չունեի, ծաղորը զանգում էիք, թե դու ինչ տղամարդ ես, չես կարում ընտանիքդ պահես, գնա համբալություն արա, էս արա, էն արա։ Հեսա ջան, ինչի ես հին բաները մեջտեղ բերում ախր։ Բա ինչ էիր կարծում, տիկին զառա, մտածում էիր, թե կարողա մոռանամ ու անցնի գնա։ Երջո, ինչ աղջի, դե մոռացել ես քանի անգամ էր քեզի համոզում, որ բաժանվեց ինձանից, հետո էշտի տիկին զառա, միա ձեռը դիր խղճի տու ասա։ Լսի Երջո, դու արդեն ուրիշ բաներ ես խոսում, այն ժամանակ գործերդ վատ էր ասում էինք, հա, ու կարողա մի բան էլ ավել ենք ասել, բայց դա չի նշանակում, որ դու չպտի մեզ վստահես ու հավատաս։ Չէ Սերոբ ջան, դու սխալվում ես, այդ ամենը իմ համար ավելի մեծ նշանակություն ունի, քան դու կարծում ես, ու ես վստահ չեմ, որ վաղը մյուս օր մի բան ունես չգնաց, դուք չեք փորձի իմ ունեցածը ձեռիցս սխալեք, ու այդ բանը կանեք, եթե ամեն ինչ ձեր անունով լինի։ Երջո, իմ ծնողները նման բան չեն անի։ Մարգո, քո հանդեպ կարող է եւ չանեն, իսկ իմ հանդեպ հաստատ կանեն, ես դրանում չեմ կասկածում մի գրամ անգամ, իսկ քո այդ հանճարեղ առաջարկի հետ ես համաձայն չեմ։ Ամոթ քեզ Երջո, իսկականից ամոթ, ես երկու օր անց հարմար բան եմ մանկալիս, որ ինչ որ բանով ձեզ օգնած լինեմ, ու ես հա քո շնորհակալությունը։ Բայց նախ եւ առաջ դու պետք է գայիր ինձ հարցնել, ես համաձայն եմ այդ գործարքին, թե չէ, իսկ եթե չես հարցրել, ուրեմն ինձանից էլ սպասելու ոչ մի բան չունես։ Մարգո, ես մարդդ ապուշի մեկն ա, տեսար ինչեր էր խոսում։ Ինչ անեմ։ Ինչ պետք է անես, պետք է խոսես հետը, բացատրես, որ մենք ձեր թշնամիները չենք, որ եթե այսօր ինչ-որ մեկը կա, որ անկեղծորեն ուզումա ձեզ օգնած լինի, այդ մենք ենք։ Իհարկե։ Իսկ դուք մեզանից էլ եք երես թեքում, վեկա ձառա, գնացինք։ Սպասեք իրա, ուր եք գնում, մամա, պապա, ուր եք գնում։ Ուֆ Երջո։ Տղերք, ոչ ես ձեզ հարցը քննում եմ, ոչ էլ մեր խոսակցությունը ձայնագրվում, մնաց որ հանգիստ պատասխանեք իմ հարցերին, հասկանում եք ես ինչ եմ խոսում։ Դե հանենց մի թեթև։ Դե որ հասկանում եք, ուրեմն ասեք տեսնեմ ձեզ ինչ է հայտնի բեգի հոր առևանգման մասին։ Բեգ,
Դու դες մարդ ճանաչում ես? Չէ, ախպեր, առաջ անգամ եմ լսում, ի՞նչ բեկ։ Տեք, ես գիտեմ, որ ձեզ լավ ինստրուկտաժ են արել, որ օրենքի ներկայացուցիչի մոտ բերաններները փակ բայք, անուններ չտաք։ Բայց ես անձամբ գիտեմ, որ դուք բեկի թիկնապահներն եք։ Մեզանից ինչ թիկնապահ, աղբեր, էլ մեզն այ, մեզնից թիկնապահ կլնի։ Չէ, աղբեր, քամի փչում եմ ես։ Դու եթե թիկնապահները չեք, ի՞նչ գործ ունեք բեկի տանը։ Արաքո, բաց լավ հարց էր։ Մենք ի՞նչ գործ ունենք բեկի տանը։ Հլմատասա։ Դու ասա, այ մարդ, դու ասա, ես կշարունակեմ։ Չէ, դու ասա, ես կշարունակեմ։ Դու ասա, ես կշարունակեմ։ Դու ասա, դու ասա, այո, դու ասա։ Դու ասա, ասա դու իսկական։ Հայտ դացեք հլը։ Կատակարեցինք ու վերջ։ Կամ հարցերիս նորմալ պատասխանում եք, կամ բաժին են գնում։ Բալուց։ Բալուց։ Բալեն։ Ասմես։ Արտանդինը հանգարճակի եկավ, ո՞ր այդ գրվածները դարթած։ Խառնվեց իրար։ Նրա աչքերում վախի զգացողություն կար։ Ու ինչ ալինելու հաջորդ քայլը։ Ես արդեն ասել եմ ընկեր մոգուջու։ Եվս երկու օր նա նման բովանդակությամբ գրություններ կստանա, որից հետո 99% հավանականությամբ նա այդ գումարը կբերի տուն։ Եվ այդ ժամանակ… Այդ ժամանակ ինչ։ Այդ ժամանակ դու մուտ կգործես նրա տուն և կհափշտակես գումարը։ Լավ ես ասում, մանավանդ այդ հափշտակելու մոմենտը, ու քո կարծիքով ես ո՞նց եմ մտնելու ավտանդին ես տուն։ Ընկեր մոգուջ, դու քո պատշգամբից կբարձրանաս ավտանդիլի պատշգամբը, ներս կմտնես տուն, երբ նրա տանը ոչ ոք չի լինի։ Այսինքն ո՞նց, ես իմ բալկոնից իրա բալկոն բարձրանամ, ցոլա։ Կարո՞ղ ես գիտես, քո համար չելավեք պահոկն եմ, պետք է ձեռներս ու ոտներս պատերին կպցրած շենքերի վրա ելնեմ։ Դու կոկտվես պարանի ծառայությունից։ Այ խելոք, պարանը օգտագործում են, երբ որ իջնում են ներքև ստրախովքի համար, բայց ես վերև եմ ելնելու։ Այդ պարանը քեզ պետք է, որպեսզի դու վերևից ցած չընկնես, խելոք։ Ուին շատ հետաքրքիր է։ Այդ ժամանակ դու ինչով ես զբաղված լինելու, որ ես տարրականի նման շենքի պատերի վրա բարձանալուց եմ ընկնելու։ Այդ ժամանակ ես շատ հանգիստ իմ բնակարանում կանաչ թեյ կմպեմ և կսպասեմ քո զանգին, որպեսզի հայտնես օպերացիայի հաջող ավարտի մասին։ Հա՞։ Այո։ Արկես, թե դու կնստես ու կանաչ չայ կխմես, ողորմածի կուստիս ասաց, հարիվ պիտի ջեպս մտի։ Այդ քո ինտելիգենտ կատերը մենք չենք ուտի, այդ ցոլակարը միջը։ Լսի, ընկեր մոգուջ, մենք պայմանավորվածություն ունենք, որ ես միայն գաղափարական մասով եմ աջակցում, ես անձնապես օպերացիային չպետք է մասնակցեմ։ Մենք ոչ մի բան չենք պայմանավորվել, ու ես ոչ մի բան չեմ համաձայնվել։ Ողորմածի կուստիս ասաց, մենք էլ կարանք ոտներս ոտներից գցենք ու կանաչ չայ խմենք, բայց դրանով փող չես աշխատի։ Ես գործում եք երկուսով պետք է անենք։ Ես համաձայն չեմ։ Լսի, այ խելո, լսի, քո կարծիքով ես մենակով ո՞նց եմ այդ եկաշենքի վրա բարձանալու։ Ինձ օգնություն ա պետք, ստրախովկա ա պետք։ Ընկեր մոգուջ, ընկեր Վարսավիր, Արտեմիս, ես անձնապես չեմ կարող այդ օպերացիային մասնակցել, դա դեմ է իմ բարոյական սկզբունքներին։ Ողորմածի կուստիս ասաց, մենք թկած ունենք քո բարոյական սկզբունքների վրա, մեզ մեր կաշին ա կարևոր, ու ես գործը մենք երկուսով ենք անելու, ցոլա։ Այդ դեպքում, ընկեր մոգուջ, ոչ մի գործ էլ չկա, ես չեմ ուզում ոչ մի ընդհանուր բան ունենալ քո հետ։ Գնա, ցոլա կարամիշ, գնա, բայց իմացի, որ հաստատ ես մարդ կգտնեմ, որ այդ միլոնի համար ռիսկավատ կանի, ու մի հոգի չեմ գտնի, 10 հոգի կգտնեմ։ Իսկ եթե ես միայն